Հայաստանի պրոֆեսիոնալ Muay Thai Federation եւ Արարատ Promotions-ը ներկայացնում են։ Приглашается на сцену боец из Армении, представляющий клуб Ararat Fight, Roman Tornado Kalashyan. Аплодисменты! Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում Muay Thai հաղորդաշարն է։ Ձեզ հետ է պրոֆեսիոնալ Muay Thai Federation-ի նախագահ Արամ Աբրահամյանը։ Այս հաղորդման ընթացքում ձեզ համար պատրաստել եմ շատ հետաքրքիր մենամարտեր հայ մարզիկների ներկայությամբ, որոնք տեղի են ունեցել Ռուսաստանի Դաշնության Կրասնադար քաղաքում, որտեղ հանդես եկան Հայաստանի պրոֆեսիոնալ Muay Thai Federation ներկայացնող Roman Tornado Kalashyan-ը եւ Գևորգ Գրիգորյանը, եւ այսպես ձեզ ենք ներկայացնում մինչեւ 70 կիլոգրամ քաշային կարգ ունեցող մարզիկների պաշտոնապես կշրման արարողությունը Roman Tornado Kalashyan-ը ընդդեմ Անդրեյ Յալիմովի։ Ահա տեսնում եք մեր մարզիկը, ով ներկայացնում է Արարատ Promotions-ը, տեղավորվեց իր քաշային կարգում եւ այժմ կշրման դուրս կգա Roman Kalashyan-ի հակառակորդը, ով ներկայացնում է Ռուսաստանը։ Представляющий клуб Jaguar Андрей Хаус Ялымов. Այս մենամարտերը տեղի ունեցան սույն թվականի հոկտեմբերին Անդրեյ Յալիմով ընդդեմ Roman Kalashyan։ Դա տեսնում ենք մեր մարզիկի հակառակորդը, կրկին պետք է կանգնի կշերքին, պետք է տեղավորվի իր քաշային կարգում, այնուհետև հարգիներս կանցնենք մենամարտին։ Внимание! Տեսնում ենք Անդրեյ Յալիմովն էլ տեղավորվել է իր քաշային կարգում եւ մենամարտի տևողությունը կլինի 3 ռաունդ, յուրաքանչյուրը 3-ական րոպե տևողությամբ։ Եվ այսպես անցնենք մենամարտի Roman Tornado Kalashyan ընդդեմ Անդրեյ Յալիմովի։ Ահա տեսեք ինչպիսի կրքեր են բորբոքվում կշրման ժամանակ։ Քիչ անց կդիտենք այս հետաքրքիր եւ դիտարժան մենամարտը։ Ну что ж, дорогие друзья, вы готовы? Точно? Ну тогда давайте встречать. Красный угол приглашается из Армении Roman Tornado Kalashyan. Ռինգ է հրավիրվում Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող Roman Tornado Kalashyan-ը։ Դիմավոր եք հարգելիներս։ Армении 21 бой, 15 побед, из них 8 нокаутов. Чемпион турнира Ararat Fight тренируется под руководством Арама Юрьевича Абрамяна. Roman Tornado Kalashyan! В синий угол ринга приглашается представитель России Андрей Хаус
Ялымов! Ռուսաստանի դաշնությունը ներկայացնող Անդրեյ Յալիմովը. Եվ այսպես անցնենք մենամարտին Անդրեյ Յալիմով, Ռուսաստան ընդդեմ Ռոման Քալաշյան, Հայաստան. Մենամարտի տևողությունը 3 ռաունդ յուրաքանչյուրը 3-ական ռոպե տևողությամբ թույլատրվում է հարված են ոտքերով, ձեռքերով, ծնկներով եւ արմունկներով։ Թույլատրվում է շրջադարձ հարվածներ կատարել, ոտքի բռնվածք կատարել, թույլատրվում է գցումներ կատարել։ Չի թույլատրվում հարվածել ծոծրակին, ողնաշարին, կոկորդին, աճուկային շրջանին եւ չի թույլատրվում հարվածել հակառակորդին, եթե նա գտնվում է ծնկած վիճակում կամ յուրաքանչյուր երրորդ կետով դիպում է ռինգի հատակին։ Тренируется под руководством Михаила Николаевича Пацукова. Андрей Хаус Ялымов. Ռոման Տորնադո Քալաշյանը, հարգելի հեռուստադիտողներ, նախապատրաստման ժամանակ ստացել էր լուրջ ոտքի վնասվածք այս մենամարտից առաջ եւ մեր գերխնդիրն էր այս մենամարտում բավականին գրագետ մենամարտ անցկացնել, որպիսի Ռոման Քալաշյանի վնասվածքը զգացնել չտա եւ կարողանա ամբողջ 3 ռաունդները Ռոման Քալաշյանը աշխատել այս մենամարտում։ Բավականին լուրջ մարզիկ է Ռոման Քալաշյանի հակառակորդը։ Ռինգի ռեֆերին տալիս է վերջին ցուցումները։ Հիշեցնում է կրկին օրենքները, դա յուրաքանչյուր մենամարտի ռեգլամենտն է։ Զգուշացնում է շատ ուրախալի լինեն ստոպ հրահանգին եւ հարգելի հեռուստադիտողներ, մենամարտը սկսված է, առաջին ռաունդ։ Ատեսնում ենք բավականին սպասողական վիճակ է մենամարտում, փորձում են հասկանալ միմյանց մարզիկները։ Ռոման Քալաշյանը փորձում է տարատեսակ շարժումներով իր կողմ հրավիրել հակառակորդին, որպիսի դիմավորի եւ գեղեցիկ շրջադարձ հարված, որը հասնում է նպատակին Ռոման Քալաշյանի կատարմամբ։ Կրկին ձերքերի աշխատանք, Անդրեյ Յալիմովը բավականին գրագետ կարողանում է դուրս գալ եւ լոուքիկ հարված, որը կրկին բերում է մեր մարզիկին միավոր։ Ռոման Քալաշյանը նախընտրել է երկրորդ համարով աշխատել, դիմավորել իր հակառակորդին։ Սովորաբար սա Ռոման Քալաշյանի ոճը չէ, մեր մարզիկը սիրում է ագրեսիվ ոճ, նախընտրում է հարցակվողական մենամարտ անցկացնել, սակայն ինչպես զգուշացրեցի, այս մենամարտում ունեինք վնասվածք եւ մեզ պետք էր շատ զգուշ մենամարտ անցկացնել։ Ամեն դեպքում Ռոման Քալաշյանը գրագետ է աշխատում, չի սրում իրավիճակը եւ փորձում է հեռավորության վրա եւ տարածության վրա միավորներ վաստակել։ Կրկին ձերքերի աշխատանք, Անդրեյ Յալիմովը կրկին դուրս է գալիս լոուքի հարված, որը կրկին բերում է մեր մարզիկին միավոր եւ այստեղ գցում տեղի ունեցավ, սակայն սա միավոր չէ, հարգելիներս, երկու մարզիկներն էլ հայտնվեցին ռինգի հատակին։ Միավորը գրանցվում է այն դեպքում, եթե գցող մարզիկը կարողանում է կանգնած մնալ ոտքերի վրա։ Այստեղ փոխադարձ հարվածներ։ Կրկին Անդրեյ Յալիմովը աշխատում է առաջին համարով, իսկ մեր մարզիկը երկրորդ համարով է աշխատում ոտքի բռնվածք եւ այստեղ գցում տեղի ունեցավ, որը կրկին վերում է մեր մարզիկին միավոր։ Բավականին հետաքրքիր է անցնում առաջին ռաունդը, կարծես թե հետազոտական աշխատանքները վերջացան եւ մարզիկները հասկացան միմյանց։ Այստեղ շրջադարձ հարված կարող էր Ռոման Քալաշյանը անցկացնել եւ կար այդ հարվածի փորձը, սակայն նպատակին չհասավ, մենամարտը շարունակվում է։ Հիշեցնեմ, սա առաջին ռաունդն է միջազգային պրոֆեսիոնալ մրցաշարի, որտեղ հանդես եկան Հայաստանի պրոֆեսիոնալ Muay Thai ֆեդերացիայի մարզիկները,
որոնք ներկայացնում են Արարատ Promotions-ը եւ Ռուսաստանի Դաշնության մարզիկները։ Փոխադարձ հարվածներ հարգելիներս տեսանք Անդրեյ Յալիմովի կատարմամբ շրջադարձ ձեռքի հարվածը հասավ նպատակին։ Կլինչ բռնված ցնկների աշխատանք եւ այստեղ տեսնում ենք ավարտված է առաջին ռաունդը։ Կարծես թե մեզ համար ամեն ինչ բարեհաջող անցավ, որովհետև կարողացավ Ռոման Քալաշյանը տարածության վրա աշխատել, վտանգի տակ չդնելով իր ոտքի վնասվածքը։ Առաջին ռաունդում իմ կարծիքով գրեթե հավասար պայքար էր, սակայն մի փոքր առավելություն ունեինք լոուքիք հարվածների, շնորհիվ կարողացանք միավորներ վաստակել, պատրաստվենք երկրորդ ռաունդին։ Իսկ ես հիշեցնեմ, հարգելի հեռուստադիտողներ, եթե ունեք որևիցե հարցեր այս մարզաձևի հետ կապված, զանգարեք մեզ 091-99-90-30 հեռախոսահամարին կամ պարզապես այցելեք մեր Facebook-յան էջը, որը տեսնում եք ձեր էկրաններին՝ Armenian Muay Thai Federation։ Մարզիկները պատրաստ են երկրորդ ռաունդին։ Երկրորդ ռաունդը սկսված է հարգելիներս։ Հիշեցնեմ, Ռոման Տորնադո Քալաշյան Հայաստան ընդդեմ Անդրեյ Յալիմով Ռուսաստան։ Կրկին մենամարտի պատկերը տեսնում ենք երկրորդ ռաունդում, գրեթե չեն փոխվել։ Այստեղ գծում տեղի ունեցավ արդեն Անդրեյ Յալիմովը կարողացավ գծման հեղինակ հանդիսանալ։ Ինչպես ասեցի, մենամարտի պատկերը չի փոխվել, այստեղ գեղեցիկ ձախ հարվածը հասնում է նպատակին, կողային ձախ հարվածը Ռոման Քալաշյանի կատարմամբ, եւ գեղեցիկ շրջադարձ ոտքի հարվածը, որը կրկին հասնում է նպատակին եւ գեղեցիկ միավոր է վաստակում մեր մարզիկը։ Արդեն Անդրեյ Յալիմովն էլ տեսնում ենք մի փոքր զգուշորեն է աշխատում, այստեղ ծնկի հարված Ռոմանի կատարմամբ գցում, Անդրեյ Յալիմովի կատարմամբ մենամարտը շարունակվում է։ Ինչպես ասեցի, մենամարտի պատկերը չի փոխվել, մեր մարզիկը կրկին շատ զգուշորեն է աշխատում, որպեսզի ոտքի վնասվածքը չխանգարի իրեն այս մենամարտում, իսկ Անդրեյ Յալիմովը արդեն կարծես թե կրկին սկսել է զգուշ աշխատել, եւ տեսանք շրջադարձ գեղեցիկ հարված Ռոման Քալաշյանի կատարմամբ, որը կրկին հասնում է նպատակին, եւ տեսեք Անդրեյ Յալիմովն էլ փորձում է տարատեսակ հարվածներ անցկացնել, սակայն Ռոման Քալաշյանը շատ զգոն է եւ կարողանում է գրագետ պաշտպանվել, այստեղ կլինչ բռնվածք, ռեֆերին բաժանում է մարզիկներին, մենամարտը շարունակվում է։ Լոուքիք հարված Ռոման Քալաշյանի կատարմամբ միավոր, եւ Անդրեյ Յալիմովը հասկանում է, որ այս մենամարտում միավորներով կարծես թե արդեն նա զիջում է, թռիչքով ծնկի հարված փորձեց կատարել եւ գրագետ պաշտպանվեց Ռոման Քալաշյանը, Անդրեյ Յալիմովը հայտնվեց ռինգի հատակին։ Մենամարտը շարունակվում է, այստեղ լոուքիք հարվածի փորձ մեր մարզիկի կատարմամբ, սակայն շատ գրագետ կարողացավ դուրս գալ Անդրեյ Յալիմովը այդ իրավիճակից, մենամարտը շարունակվում է։ Շրջադարձ հարված, կլինչ բռնվածք, չկա աշխատանք եւ ռեֆերին կբաժանի մարզիկներին։ Շարունակվում է մենամարտը, հարգելի հեռուստադիտողներ, Ռոման Քալաշյան Հայաստան ընդդեմ Անդրեյ Յալիմով Ռուսաստան։ Պրոֆեսիոնալ մենամարտ, որը տեղի ունեցավ Սույն թվականի հոկտեմբերին Ռուսաստանի Դաշնության Կրասնադար քաղաքում։ Ա երկրորդ ռաունդը ավարտվածի, հարգելի հեռուստադիտողներ, երկու ռաունդի ընդհանուր պատկերը կարծես թե մեր մարզիկի օկտին է։ Երկրորդ ռաունդում տեսանք գեղեցիկ երկու շրջադարձ ոտքի հարված, որոնք հասան նպատակին, հարգելի հեռուստադիտողներ, եւ կարծում եմ, որ մրցավարական անձնակազմը կգնահատի այդ հարվածները։ Պատրաստվենք երրորդ եզրափակիչ ռաունդին այս հետաքրքիր մենամարտի։ Շատ կարևոր է Ռոման Քալաշյանի համար կրկին պահել իր հակառակորդին տարածության,
վրա և տարածությունից։ Միավորներ վաստակել տարածությունից կարողանալ, փախցնել միավորներ միարժամանակ չընդունելով հարվածներ և չնվիրելով միավորներ հակառակորդին, արգելի հեռուստատողներ, երրորդ ռաունդը մեկնարկած է և արդեն տեսնում ենք Անդրեյ Յալիմովը բավականին զգուշորեն է փորձում աշխատել, քանի որ իր փորձերը առաջին և երկրորդ ռաունդներում ձախողվեցին և փորձում է մի այլ բան կազմակերպել, կլինչ բռնված հարգելներս և ծնկների աշխատանք, ոտքի հարված, բռնվածք և այստեղ ճիշտ կլինեն Ռոման Քալաշյանը կարողանալ գցում կատարել։ Այս շատ հետաքրքիր հարված է փորձում անցկացնել Անդրեյ Յալիմովը, սակայն չի հասնում նպատակին, մենամարտը շարունակվում է։ Շրջադարձ հարված ոտքով Ռոման Քալաշյանի կատարմամբ։ Կրկին կլինչ բռնված և այստեղ արդեն Անդրեյ Յալիմովը փորձեց շրջադարձ արմնկի հարված անցկացնել, որը բարեբախտաբար չհասավ նպատակին, կրկին կլինչ բռնված։ Մենամարտը շարունակում է, սա երրորդ ռաունդն է հարգելիներս։ Ռոման Քալաշյան ընդդեմ Անդրեյ Յալիմովի մենամարտն են դիտում։ Ահա, կրկին մեր մարզիկը գրոհեր կազմակերպեց, սակայն միավորներ չկարողացավ վաստակել այս դրվակում։ Եվ Անդրեյ Յալիմովը հասկանալով, որ այս մենամարտում նա միավորներով զիջում է, տեսնում ենք փորձում է նետվել առաջ և գեղեցիկ լոուքիկ հարվածով Ռոման Քալաշյանը ենթարկում է իր հակառակորդին հայտնվել հատակին, կրկին հարվածներ կլինչ և այստեղ տեսնում ենք արմնկի հարվածներ Ռոման Քալաշյանի կատարմամբ, որոնք հուշկու լինելու դեպքում կարող էին վնասվածքի բերել հակառակորդին։ Երրորդ ռաունդը մոտենում է ավարտին, հարգելի հեռուստադիտողներ, և ավարտին է մոտենում այս հետաքրքիր մենամարտը։ Գցում երկու մարզիկներն էլ հայտնվում են ռինգի հատակին, սա հիշեցնեմ միավոր չէ։ Մենք դիտում ենք մենամարտի վերջնամասը, իմ կարծիքով մինչ այս պահը մենք առավել ենք այս մենամարտում միավորներով, Ռոման Քալաշյանը կարողացել է առաջին երկու ռաունդներում ավելի միավորներ վաստակել, քանց իր հակառակորդը, սակայն գրեթե մենամարտ ենք դիտում հարգելի հեռուստադիտողներ, և կողային մրցավարները և գլխավոր մրցավարը վերջում որոշում պետք է կայացնեն այս մենամարտի հետ կապված, կլինչ բռնվածք ենք տեսնում, ծնկների աշխատանք և վերջ, հարգելի հեռուստադիտողներ, ավարտվեց այս հետաքրքիր մենամարտը։ Հիշեցնեմ, Ռոման Քալաշյանը մինչ այս մենամարտին պատրաստվելը ստացել էր լուրջ ոտքի վնասվածք, և մեր գերխնդիրն էր այս վնասվածքով հանդես գալ, ճիշտ կառուցել մարտավարությունը, և կարծես թե մեզ մոտ դա ստացվեց։ Ամեն դեպքում տեսնենք պաշտոնապես այս մենամարտի հաղթողի որոշումը և անցնենք առաջ, հարգելի հեռուստադիտողներ։ Տեսնում ենք մեր եռագույնն է արդեն Ռոման Քալաշյանի ուսերին, և այս մենամարտում, այս հետաքրքիր և դիտարժան մենամարտում հաղթող է ճանաչվում։ Ուշադրություն, победу одержал
спортсмен из красного угла ринга. Роман Торнадо Քալաշյանը, հարգելիներս, ով ներկայացնում է Արարատ Promotions-ը և Հայաստանի պրոֆեսիոնալ Muay Thai Federation-ը, շնորհավորում են բոլորիս, հարգելիներս։ Կրկին մեր հայ մարզիկը միջազգային ռինգերում հաղթանակ է պարգևում և բարձր է պահում Հայաստանի պատիվը։ Ձեզ հետ էր Հայաստանի պրոֆեսիոնալ Muay Thai Federation-ի նախագահ Արամ Աբրահամյանը, եղեք առողջ, ցտեսություն։